ասեմ, որ այսօրվա համերգը համեմատաբար նախորդ համերգի ավելի լավն էր, թե իր տեմպի մեջ, դինամիկայի մեջ, թե բեմադրությունների առումով, ու արդեն ես ինչպես համերգի ընթացքում ասացի, հիմա էլ կրկնում եմ, որ շատ-շատ դժվար է մեզ գնահատել, որտեղ մնացել են ուր լավագույն զույգերը, ամեն մեկը իր վիճակի, իր ոճի ու տեսակի մեջ յուրօրինակ, ինչ ասեմ, կմնա արդեն հեռուստադիտողի քվեարկության արդյունքներից կախված, որովհետև ես համարում եմ, որ բոլոր այս վերջին 5 սենիկին էլ եմ ուզում միացնեմ, այս մեր 4 զույգերին, նախորդ համերգին, որ դուրս մնաց քվեարկության արդյունքներում, բոլոր 5 զույգերն էլ արժանի են առաջին տեղ զբաղեցնելու։ Դա արդեն կախված է մեր հեռուստադիտողի քվեարկությունից, իսկ իմ կարծիքով բոլոր 5 զույգերը շատ լավն են։